պաշտպանին աշխատողներ կան, որոնք կարողանում են գոնես 2 օրվա ընթացքում իրենց ստեղծագործությունները, իրենց կատարած աշխատանքներով գոնե մի փոքր վաստակեն եւ կարողանան ընտանիքը ապահովել։ Երկիրը մշակույթն է ներկայացվում աշխարհում, ի՞նչ է ուրիշ ներկայացնում։ Եթե վերնիսաժը փակվի, ամբողջ մշակույթը սուվենիրներ է, հուշանվերն է, որ տարվում է երկրից երկիր երկրի մասին հիշողություններ կազմելու համար։ Ինչպես կարելի է նման բան անել։ Դա անընդունելի է պարզապես։ Ինչ կարելի է վերնիսաժը փակել, ամբողջ աշխարհում նման բան գոյություն չունի։ Էլի մի քանի կոպե քող են աշխատանք անել, ոնց կարելի է փակել։ Աշխատանք չունենք, այլ աշխատանք մենք չունենք։ Եթե մեր տարիքը ասենք 45-ից, մա բարետես գեղեցիկ աղջիկներին, 45-ից փաստորեն պետք է չաշխատենք, նստենք ու այսպես ասած թորնիկ պահենք, բայց ինչով դա արդեն արշի, մեր ընտանիքի ապուստի միջոցս ուրիշ աշխատանք չունենք, հետո դուրս են գնում այլ երկրներ, ուրիշ բան ասում, չէ, ավելի քննադատում են, թե գնացին, եթե մարդը իր գոյությունը չի կարողանում պաշտպանել, ինչպես կարողանա։ Ինչ պետք է անեն։ Եթե որևէ մի բան այստեղ ուզում են փոխեն, պետք է տեղ հատկացնեն այսպես գործերի համար։ Ավրես։ Այսինքն չի լինել այնպես մի օր առավոտ արտանալ, ասել համեցեք փակեք, այդ չի լինել։ Ավրես։ Պետք է ծրագրավորվի ամեն ինչ, մարդիկ աշխատում են, բան ինչ որ տեղ հատկացվի իրենց, հատուկ այս գործի համար։ Հա, գիտեմ որ այսպես արամ թափան բաներով էլ չի լինել փողոցները խակման, այդ չի։ Բանը գլխիները բացեն, որ ինքը հիվանդանա։ Այո։ Դա սկսվունքորեն ճիշտ է, հատուկ տեղ կա, որ ամեն օր, այո, այո, Փարիզում կա, Լոնդոնում կա, քաղաքից աշխարհում նման բաներ շատ կա, այդ ճիշտ է, բայց այդ որ ինչ-որ մի օր փակեն վաղն էլ օդի մեջ, այդ շատ սխալ է և այդ բան կառաջացնի, ալիքներ կառաջացնի, որ իրենց շահին չի։ Բոլոր մայրաքաղաքներն են, վերնիսաժ ունեն, նաև որ քաղաքը ինչպես է ներկայացնում դա։ Մենք մոտ ենք սա, մենք ամեն դուպի բազիներում ենք, եվ հանդակակոսն է, եվ հայտի աշխատանք, սա թանգարան է, բաց երկնքի տակ, վերնիսաժ դայակշան։ Հորել են, գազոնները մաքրել են, չեն թողնում մտնել խոտերի մեջ, այստեղ բաներ դրվի, որ մարդիկ անում, որ երևա իսկապես վերնիսաժ է, ոչ թե արևելյան շուկա։ Ինք հանցա մենք իրեն տեսանք, հիացանք, շատ լավ քաղաքապետ ունենք, ոչ, գիտենք իրանից ինչ է սպասվում, ոչ էլ գիտենք թե վաղը մեզ ինչ է սպասվել։ Ես չեմ պատկերացնում Հայաստան առանց վերնիսաժ։ Եթե լիներ յարմարկա, կասենք հնարավոր է փակել։ Ինչ որ ասենք մարդիկ, որ չեն գալիս ինչ որ բան առնելու համար, գոնե գալիս են, շնջում են, նայում են որպես գեղեցկություն քաղաքի պատկերասրահ, սա չի կարելի վերասել։ Ոնց կարելի արվեստը քաղաքի մեջի, որոնք որպես ես նորից եմ կրկնում, պատկերասրահ։ Վերնիսաժը միայն թող լինի նկարիչների, արվեստագետների համար, իսկ մնացած առևտուր անողների համար այդ տալկուշկա կոչված է, մի քիչ վարկաբեկում էլ նկարիչների վերնիսաժը։ Դրաման երևի բողոքները դրանից է գալի, ոչ թե նկարիչներից։ Դա также работает в кино Россия. И теперь должен и там закрыться, и здесь закрыться. Потому что часть этих денег, которые я отсюда зарабатываю, я там плачу. Здесь чем там, и как она карапарат не приносит. Я знаю, рад я их гнаться, что я их гнаться. Аля, апру, я их подимерных процедур.